Վար երկու հարգիլ հեռուստադիտողներ, արձակուրդից հետո մենք կրկին վերադառնում ենք տաղավար և շարունակում մեր մշակութային հետաքրքիր ծրագրերը։ Այսօրվա հյուրս մի հետաքրքիր անձնավորություն է, ով սիրում եմ ոչ միայն հումորը, այլ նաև ներկայացնում ես հումորը և մեզ պարգևում բազում ժպիտներ։ Արեն Սաֆարյանն է հյուրս, ինչի համար շնորհակալ եմ ձեզ, Արեն։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ ժամանակ գտակիտեմ, որ չափազանց զբաղված եք, այնուհանդերձ մենք կարողացանք հանդիպել։ Նախ ինչպես եք։ Լավ, նորմալ, շնորհակալ եմ հրավերի համար, հաճելի է ձեր հետ շփվել։ Լավ է ամեն ինչը, նորմալ է, այո։ Հանգստացել եք։ Դեռ չէ։ Դեռ ոչ, բայց ծրագրերում ունեք։ Անպայման, անպայման։ Մի քիչ հələ եղանակը հովանա, որտեղ այդքան էլ տաքի է չեմ սազվում։ Մի քիչ ներկայացումներ, բաներ անցնի։ Անպայման։ Ինչի մասին անպայման կխոսենք ընթացքում ձեր ներկայացումների մասին։ Պիտի ասեմ, որ դերասան Արենը բազում ներկայացումներ է արդեն հասցրել հայ հանդիսատեսին ներկայացնել։ Շատ լավ, գնանք ակունքներից թերևս։ Ես գիտեմ, որ դուք իրանահայ եք և Իրանից եք եկել Հայաստան հայրենիք։ Նախ ինչու որոշեցիք վերադառնալ հայրենի կարմատներ դեպի Հայաստան։ Սկսեմ դրանից, որ ես և կինս, դե շատ ենք սիրում գայինք, ասենք գալիս էին տուրիստական վիճակ, գալիս էին Հայաստան գնում ենք ու միշտ երազում և մտածում ենք, որ օր պիտի գա, որ սենց ասեն բավական է Թեհրանից, Պարսկաստանից նստել, մտածել հայրենիքի մասին։ Այո։ Որոշանք, որ լավ թե վատ, էթում ենք ապրենք մեր հողի վրա։ Շատ բարի, շատ բարի։ Տեսեք, մինչև Հայաստանում ունենալ այդ ստենդափները, որոնք դուք հիմա շատ գեղեցիկ ներկայացնում եք, որի սիրահարնեմ, ես չեմ թաքցնում։ Իհարկե, չպիտի խոսեմ այդ մասին, բայց չեմ թաքցնում։ Այնտեղ ինչով եք զբաղվել։ Դե Թեհրանում ես ճարտարապետություն եմ սովորել, բայց չեմ զբաղվել ոչ մի ձևով։ Մենք ունեցել ենք խանութներ մանկական կոշիկներին կարտադրում, այո, կողքին էլ, դե թատերական կյանքը, աշխարհը, դե պարսկական համալսարան չեմ գնացել, թատերական համալսարան, բայց աշխատել եմ տարբեր թիմերի հետ, ներկայացումների մեջ, աշխատել եմ Սեթրակ Գոջամանյանի հետ, դե ունեցել ենք ներկայացումներ, ունեցել ենք մի հատ խումբ, իրանահայ հումորի տան անունով մի հատ խումբ, սկեչներ ենք անում, ու տենց թատերական բաժին է տալ, այսինքն։ Այո, այդքանով սկսվել է և շարունակվել է։ Այո։ Շատ բարի, իսկ այստեղ ներկայացումների մեջ խաղում եք։ Առաջին ներկայացում, որ Հայաստանում մասնակցել եմ, եղել է Հոթել Կալիֆոռնիան։ Շատ լավ։ Որ արդեն, այսինքն, չկամ այդ ներկայացման մեջ, ներկայացումն էլ իշքան, որ տեղյակ եմ, արդեն չեն խաղում։ Բախտս բերել է, աշխատել եմ Նարեկ Դուրյանի հետ, այդ իմ ամենասենց ասեմ Պարսկաստանում, եթե մեկ ինձ ասե դու Հայաստանում Նարեկ Դուրյանի հետ ես աշխատելու, ասելու եմ, ի՞նչ եք ասում, բայց բախտս բերավ, այո, Նարեկ Դուրյանի հետ էլ եմ շեղշել Աֆամ ներկայացումը, և հիմա էլ մի հատ ներկայացումը, որ արդեն պրեմիերան արել ենք, Սիմա Դանսիգ անունով, և իմ ստենդափները։ Շատ բարի, դուք ավելի շատ բեմի մարդ եք, թե ստենդափի մարդ, թե նկատի ունեմ որպես դերասան կերպար կերտելով, թե որպես այն ինչ-որ անում եք։ Եթե ճիշտ հասկացամ ձեր հարցը, այսինքն մենակ բեմում, թե խմբայինը, ես չեմ կարող տարբերություն դնեմ, այն անգամ էլ մտածում ենք, որ ասում ենք, եթե ես իմա ստենդափներ ուզենա աշխատի, ուրեմն այն խմբային ներկայացումները կազդի, թե չի ազդի, ասում ստոպ, չեմ կարող, ես այն ներկայացումներ, որ խմբան պետք է ունի, լի կողքից է թողելի ստենդափը։ Չէ, երբեք չեմ մտածի, որ մենակ իմ ստենդափները ու չմասնակցեմ այն թատերական ներկայացումներ, որ կարևորը, որ մեկը մյուսին չի խանգարում, հակառակ ինչ-որտեղ նաև լրացնում։ Իհարկե ասում են, խանգարելու է քո հանդիսատեսը, չի գա քեզ մենակ տեսնի, կետա այն, որ խմբայինը, բայց գործը, սենարը, ամեն ինչ, որ ճիշտ է, թե իմ ստենդափ կգան կնայեն, թե խմբային ներկայացում։ Պարոն Սաֆարյան, դուք առհասարակ ներկայացնում եք հումորի ժանրը։ Իսկ կլինի մի օր, որ ձեր հանդիսատեսը ձեզ տեսնի ավելի դրամատիկ կերպարով։ Ես շատ կսիրեմ, նման փորձել ունեցել եմ Պարսկաստանում, Էլենորից ներկայացումի այդ բնագավառում, հեռու չեմ տեսնում այն ինչ որ ասում եք, կսիրեմ առաջ, հա, սիրով, սիրով, որտեղ ասում են, չեն դանդ որ հումորի ասպարեզում են, ավելի
Այսինքն կարող են ներկայացնել այն ժանրը։ Այո։ Հակառակը մի քիչ դժվար սիրով։ Այո, որովհետև ինձ ասում են, եւ ես համաձայն եմ, որ հումոր ներկայացնելը շատ ավելի բարդ է։ Այո։ Մարդկանց ծիծաղ պարգևելը եւ ծիծաղ ստանալը շատ ավելի բարդ է, քան տխրություն ներկայացնելը։ Ես համաձայն եմ ձեզ հետ։ Գիտեք ինչն է, ինձ հետաքրքրում։ Այդ տեսեք, ես հիմա ինչ արժ ձեզ կտամ։ Դուք քաղաքական կերպարներին շատ հաճախ եք անդրադառնում։ Այո։ Չնեղանում։ Տեսեք, պարզա, որ կարող է նեղանան, բայց ես չափու սահմանը չեմ անցնում։ Իհարկե, իհարկե, ելելա դեպքեր, որ հետո որ նայել եմ, ասենք, վիդեոյի տեսակով, այո, ինքս զգացել եմ, որ ինչ որ տեղ մի քիչ չափու սահմանը անցել եմ, գրեհիկ հումոր ալում։ Ես այդ հումորը չեմ սիրում։ Բայց կարող է ելելա այդ օրվա, այդ ինչ դեպքա պատահի մի քիչ կարողա ջղայն եմ, ելել ներվայնացած եմ, ելել մի հատ այդպես հումոր եմ արել։ Բայց երբ խելքը գլխիս ա ելել, զգացել եմ, չէ։ Բայց ես չեմ նկատել երբևէ, որ գուցե մի երկու հատ հումոր կա, հա։ Չեմ նկատել։ Ուզում եմ արդեն չափը սահման անցել եմ, բայց ես սիրահար եմ սև հումորի։ Այո։ Ու ցանկացած հումոր, որ անեմ, սիրում եմ միացես մտնեմ այդ քաղաքականի մեջ ու արագ դուրս գամ։ Ես դա շատ եմ գնահատում, շատ գեղեցիկ է կդվարում այդ անցումը կատարում, իսկ արձագանքներ չեն եղել։ Դե իրանց կողմից չէ, հովանավորների կողմից միշտ ելելա, այսինքն ես ելելա մի հատ վիդեո եմ տենց տեղադրեի ջումս, խոսացել եմ ներկա իշխանության մասին, հակառակ մակարոկորտներ են եկել, ինչ ես խոսում, շուտ մի հատ օտար վիդեո եմ արել այդ մեջտեղ խաղը պայելով։ Ահա, ահա։ Ու տենց որ ոչ քեզ, ոչ քեզ։ Հա, հասկանալի։ Դա ռուսերեն բառ եմ սովորել, օբշի։ Անտա օբշի։ Օբշի։ Շատ։ Իսկ ռուսերեն էլ ինչ բառ կասեք մեզ։ Իհարկե ստենդափումս ասում եմ, մի քանի հատ բառ եմ սովորել ռուսերեն, օբշի, դաժը։ Դաժը։ Սոտըքի ճիշտ եմ ասում։ Սոտըքի։ Այնու անը։ Շատ բարդ լեզու է, բայց շատ սիրեմ, որ սովորեմ։ Հետաքրքիր է, շատ հետաքրքիր է։ Հումոր անպակաս է մեր տաղավարում, որովհետև դուք եք հյուրեզ եւ շատ ուրախ եմ։ Եկեք մի քիչ ավելի անցնենք խորքային թեմաներին։ Դուք մշակույթ ներկայացնող անձ եք եւ սերունդները ձեզ դիտելով որոշակյորեն նաեւ հումորային առումով կրթվում են։ Մենք խնդիր ունենք կրթվելու, մենք խնդիր ունենք մշակույթը ճիշտ ներկայացնելու։ Այլ ձեր մտածումը ինչպիսին է այս հարցի նկատմամբ։ Մենք լսում ենք, շառնակեմ միտքս, որ մենք լսում ենք վատ երաժշտություն, որը տարածված է ցավոք։ Մենք դիտում ենք վատ սերիալներ, որտեղ խոսում են ժարգոնային տեքստով, որտեղ ներկայացնում են անհասկանալի լացող, մշտապես լացող կնոջ կերպար, տամարդը միշտ էսպես չի, դես ինչ կերպարի մեջ, որը իրականություն չէ այդքան էլ։ Մենք եւ այլն առավել եւս այդ հարթակները, սոցիալական հարթակները, TikTok-ը լինի եւ այլն չթվարկում, որակը կծում են։ Այո։ Բա լուծումը ո՞րն է, պարոն Սաֆարյան։ Տեսեք, մի հատ նախադասություն կա, որ միշտ լսում եմ եւ ընկերներով նստում ենք այս թեմայի շուրջ, երբ զրուցում ենք, ասում են՝ ժողովուրդը էս է սիրում։ Իհարկե սխալ է դա։ Սխալը, ու անպայման այդ խոսքը ասում այն մարդը, կարող է ես էլ իհարկե, տեսեք, հիմա շատ են մտածում, որ արագ ինչ որ մի բան ներկայացնենք, այդ կարող է ներկայացում սերիալ կամ ստենդափ, որ թեթևի մեջ ժողովուրդը արագ կգան վճարեն տոմսակը առնել, դալիճից դուրս կան, վերջանա է դա։ Այսինքն կարող ես մի հատ ներկայացում կամ ինչ որ տենց արվեստի բնակավառում ինչ որ բան ներկայացնես, որ ասենք քիչ տոմս ծախես, բայց հանդիսատես, որ դուրս է գալի, մտածի, ասի, ինչ որ այդ նախադասություն, այդ բառը, այդ ինչ էր նշանակում, բայց հիմա չէ։ Ու կարճելա ամենն էլ տենց կարճ են չեն ասում, կյանքուն, ուզում էլի երաժշտություն ներկայացում, երաժշտությունի բնակավառում մի հատ երգա, ասենք, մի ամիս ավել չի ապրում, վերջանում է դա։ Բայց ես մի բան ասեմ, ես սկսեցի հետևել այն ժամանակ, երբ մշակույթը ավելի վերցրեցի դիտակետից տակ, եւ գիտեք ինչ պիտի ասեմ ձեզ, այդ լալայ լալայ երաժշտությունը միլիոնավոր դիտելույթ ունենում։ Այո, այո։ Եվ այն երաժշտ դանկ էլ վրաստ մենք ժողովուրդը էս է սիրում, այ ասում են, այ այսքան 20 միլիոն վիդեո ունի, այսքան լայք ունի, ցենց ասեմ, չգիտեմ ինչա պատահում։ Չգիտեմ, բայց ես ձեր միտքը կիսում եմ, որ դուք ասում եք, ինչ մատուցես, նայ կվերցնի։ Այո։ Պահանջա, դու ես մատուցում, դու ես սովորեցնում քիմքին, դու ես սովորեցնում որակը,
Եվ եթե դու որակը գցելով ես դա մատուցում, քիչ-քիչ սերունդը դա է տեսնում եւ սովորում։ Հաստատ, հաստատ։ Ես մի հատ այդպես նմուշը այնպես առակի նման բան իմ ասում, ասում եմ, եթե քաղաքում հաց չկա, դու մի հատ անորակ հաց ես արտադրում, մարդիկ պարտավորված սոված են գան այդ հացը գվերցնեն։ Այո։ Բայց դու եթե ունես տեսականի լավ տեսակի հաց, տարբեր համերով լավ, դե ժողովուրդը արդեն կսկսի ընտրել, կասի, չէ, ես վատը չեմ ուզում, այդ մեմը լավն է։ Այդ է հացն եմ ուզում։ Հիմա էլ մեր ներկա, իհարկե, այտենց մեծ-մեծ էլ չխոսամ, այդ սերիալներում ես էլ մասնակից եմ, խաղում եմ այդ ներկայացումներում, բայց կարիքա որ չվախենանք այդ Տոմսքիչ ծախելուց, չվախենանք, թող մենք մի հատ լավ գործանենք, 300-ը Տոմսակի փոխարեն վաճառվի 100-ը, բայց ներկայացումից հետո գիշեր որ տունես գալի, լավ զգաս, ասես ես թեթև գործ չեմ արի, ես ինչ որ մի բան փոխանցել եմ հանդիսատեսին, բայց ցավոք ամեն ինչ գնացել այդ փողի խնդիրն է, մի հատ բան անենք, որ հիմա ժողովուրդը էս է սիրում, էս հումորը ավելի, օրինակ հիմա սեքսի հումորները ժողովուրդը ավելի շատ են սիրում, այդ անենք, որակ է գցում։ Իհարկե գցում եմ։ Պարոն Սաֆարյան, գիտեք ինչ հետաքրքիր բան մտկովս անցավ։ Այն նույն գումարի համար մեզ շատ լավ դերասաններ, երգիչներ, նկարիչներ եւ այլն, մշակութային գործիչներ մեկնեցին երկրից։ Այո։ Մեկնեցին երկրից, որպեսզի վաստակեն։ Այո։ Ես բոլորովին վերջերս բախտ ունեցա մի հրաշալի դերասանի հետ հարցազրույց անելով Միացյալ Նահանգներում է։ Գիտեք ինձ ինչ ասաց, ասաց՝ «Նանա, ասաց, զրոյից եմ սկսել»։ Սև գործ եմ արել, բայց երբեք չեմ երկել ռաբիս, չեմ արել այն ինչ որ պիտի վատ սերիալներում նկարվեմ, չեմ արել այն ինչ որ վատա։ Սև գործ եմ արել, բայց հիմա անում եմ այն ինչ որ որակովա եւ դա եմ մատուցում։ Արելա այն ինչ որ իրան լավ ազգում, այո։ Այո, ցավոք գնում են, բայց նաեւ ի ուրախություն պիտի ասեմ դուք էլ գալիս եք։ Այո։ Այ դուք եկել եք, վար օրինակ, դուք եկել եք։ Իսկ ի՞նչ նոր ծրագրեր ունեք։ Դե ներ ստենդափսը։ Այո։ Միսուտ էլ ես ասեմ վերնագիրով, արդեն 7, չէ, 5 թե 6 անգամ արդեն բեմ եմ բարձրացել, այն Նարեկ Դուրյանի Սիմա Դանսինգ ներկայացումն է, որ արդեն 2 թե 3 անգամ բեմ եմ բարձրացել։ Մի հատ սենար եմ գրում։ Ներկայացումա։ Հումորային է ժանրը։ Հումորային եւ քաղաքական։ Շատ լավ։ Դեռ սաստավը թիմը չի որոշվել, կարծում եմ հաճելի թեմա է, կարող եմ մի քիչ գաղտնիկները բացեմ։ Շատ կխնդրեմ։ Հələ որ որոշել ենք անունը Կամուրջա, ինչ որ մեհ հոգի ուզում է Կամուրջից գցվի։ Լավ։ Այդտեղ ավելանում են ոստիկան, լրագրող ու ոչ մեկ այս մարդուն չեն օգնում, որ մի գցվի։ Այդ ոստիկան ասում է, թող իմ ժամացնի այդամ իմ վրա թեմա չէ, լի լրագրող ասում է, ստոպ, թողեք լույսը լավ է, լի մի հատ ես լավ նկարեմ, այն ցածում ռեստորանի մի հատ այտենց տնորենա գալիս ասում է, ցածը հարսանիք ունենք այսօր մի գցվի, ու ոչ ոք այդ մարդու մասին չի մտածում, այլ միայն իրենք իրենց, ամեն մարդ իր մասին, այդ սինոպսիսը այդպես բանա։ Ինչ հետաքրքիր է, ես շատ կցանկանամ դիտել։ Սիրով գրանցելու եմ։ Սիրով կլինեմ։ Արդեն ձեր կինը ձեր մասնակիտությունն ունի։ Ոչ, տարբեր բնագավառում աշխատ։ Տարբեր դիզայներ ասենք ասեմ։ Եվ լրացնում եք իրը։ Սերինեն իմ աշխատանքի այն բաժինն է, որ սանսուր ասում են, չէ՞, ստեղ կրճատելը։ Այո, այո։ Սերինեն ինչ որ հումոր է անում, իր սանսուրի բաժին ինքն ասում է, չէ, էսի կանանց մասին, էսի սխալ է, դի չես ասելու։ Օրինակ այս խոսքը գրեհիկ է, այս կատակը սիրուն չի, Սերինեն այն բաժին հանձարը։ Այո, օգնում է ձեզ շատ, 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 որտեղ կարող է ես մի բան ասեմ, որպես տղամարդ չզգամ, որ ինչ որ մեկի կին արմատի, որտեղ Սերինեն ավելի շատ այդ բաժինն է ասում, էսի ճիշտ չի, չհասկանամ ինչ կատակ եմ անում, չափերս անցնեմ, բայց Սերինեն միշտ կողքից եւ օգնում ասում, էսի հո։ Խիստ հանդիսատես ա Սերին։ Այո, այո։ Ողջունները Սերինային, որովհետև ես էլ եմ, ես կարծում եմ, որ կանացի սոլիդարնոստի այդ էթիկան պետք է պահել ամեն դեպքում։ Ցավոք մեր ժամանակը կարծես թե մոտենում է, եթե դուք որոց ավելացնելու բան ունեք մեր հանդիսատեսին, հեռուստադիտողին, խնդրեմ համեցեք։ Չէ, ոչ մի բան չունեմ ավելացնելու, էլ մի անգամ նորից շնորհակալ եմ հրավերի համար, շատ հաճելի է ձեր հետ շփվելու հետ։ ու հետ գանք մեր հին զրույցի վրա, անենք այն ինչ որ
սիրում ենք, այսինքն հասկացանք փողը կա, ընտանիք պիտի պահենք, բայց կարելի է թե ունենալ, թե անել որակով գործ։ Միանշանակ։ Իսկ մոտակա ձեր ներկայացումները մեր հեռուստադիտողները որտեղ դիտեն։ Հոկտեմբերի 4-ին և 25-ին Բոհեմ թատրոն գրողների միության շենքում։ Սիրով սպասում ենք ձեզ։ Սիրով սպասում ենք ձեզ։ Հյուրս Արեն Սաֆարյանն էր, դերասան, իսկ մենք կհանդիպենք խոստանում ենք։